Բարի օր իմ շատ սիրելի հետևորդներ, հուսամ լավ եք։ Այսօր սկսելու ենք ֆրանսերենի նոր դասը, բայց մինչ դասը սկսելը կխնդրեի, որ բաժանորդագրվեք իմ նոր YouTube-յան ալիքին։ Նոր YouTube-յան ալիքը այն մարդկանց համար է, ովքեր ցանկանում են սովորել անգլերեն։ Եթե նույնիսկ չեք ցանկանում սովորել անգլերեն, խնդրում եմ բաժանորդագրվեք, որպեսզի իմ տեսանյութերը ավելի շատ մարդկանց հասանելի լինեն։ Եվ մարդիկ կարողանան օգտվել այդ առիթից, հուսամ կարողանում եմ օգտակար լինել։ Շատ շնորհակալ կլինեմ, եթե բաժանորդագրվեք իմ նոր ալիքին, դրա հղումը կտեղադրեմ մեկնաբանությունների մեջ և նաև նկարագրության բաժնում։ Եվ սկսում ենք այսօրվա դասը Արմինեի խնդրանքով, իմ բաժանորդներից Արմինեի խնդրանքով այսօր դասը կլինի երկխոսություն աշխատանքի ընդունվելու թեմայի կապակցությամբ և երկխոսությունը կլինի տնօրենի և այն մարդու միջև, ով ցանկանում է ընդունվել աշխատանքի հյուրանոցում։ Հուսամ դասը կօգնի ձեզ և սկսենք։ Դիրեկտոր, տնօրեն և Աննա այն աղջիկը, ով ցանկանում է աշխատանքի ընդունվել։ Bonjour madame. Je peux vous aider? Բարև madame. Je peux, ես կարող եմ vous aider, ձեզ օգնել։ Եվ Աննան պատասխանում է. Bonjour, monsieur. Բարև monsieur. Պարոն, mon nom est Anna Bilota et je viens de la part de M. Laurent. Mon nom, իմ անունը Anna Bilota է, և ես գալիս եմ, je viens de la part de Monsieur Laurent, և ես գալիս եմ պարոն Լորանի կողմից, այսինքն պարոն Լորանի անունից, je viens de la part de Monsieur Laurent. Տնօրենը պատասխանում է, mon nom est Patrick Fortin. Comment allez-vous, mademoiselle Bilota? Իմ անունը Patrick Fortin է. Comment allez-vous, ինչպե՞ս եք, mademoiselle Bilota? Աննան պատասխանում է, merci, շնորհակալ եմ, je vais bien, monsieur Fortin. Ես լավ եմ, պարոն Fortin. Հաջորդը դիրեկտոր տնօրենը, je voudrais vous poser quelques questions. Asseyez-vous. Je voudrais, ես կցանկանայի, vous poser, ձեզ տալ, quelques questions. Մի քանի հարցեր. Asseyez-vous, նստեք. Je voudrais vous poser quelques questions. Asseyez-vous, ես կցանկանայի ձեզ հղել մի քանի հարց, նստեք. Եվ Աննան պատասխանում է, merci, շնորհակալ եմ. Եվ տնօրենի առաջին հարցը, avez-vous eu du mal à nous trouver? Դուք դժվարացել եք մեզ գտնել. Այստեղ, ինչպես տեսնում ենք, ունենք avoir du mal, այսինքն դժվարանալ, բայը, avoir du mal, դժվարանալ, անել ինչ-որ մի բան. Avez-vous eu du mal, դուք դժվարացել եք, à nous trouver, մեզ գտնել. Աննան պատասխանում է, non, non, ce n'était pas un problème, j'ai consulté la carte sur votre site. Non, non, ոչ, ոչ, ce n'était pas un problème, դա խնդիր չէր. J'ai consulté, ես նայել եմ, la carte, քարտեզը, sur votre site, ձեր կայքում. Non, non, ce n'était pas un problème, j'ai consulté la carte sur votre site. Տնօրենը պատասխանում է, bien, լավ, vous en savez donc un peu plus sur notre hôtel. Vous en savez, դուք գիտեք, donc, ուրեմն, un peu plus, մի քիչ շատ, sur notre hôtel, մեր հյուրանոցի մասին. Maintenant, puis-je avoir votre dossier de candidature, CV, tous les certificats? Maintenant, հիմա, puis-je avoir, կարող եմ ես ունենալ, votre dossier de candidature. Ձեր դիմումը. Dossier, դրանք դիմումի
մեջ ընդգրկվող բոլոր փաստաթղթերի ամբողջությունն է, դոսիե։ CV ինքնակենսագրական, tous les certificats, բոլոր սերտիֆիկատները։ Les voici, Աննան պատասխանում է, ահա դրանք, les voici։ Եվ տնօրենը, donc, vous aimeriez avoir un poste d'emploi à temps partiel à la réception. Je vois. Vous êtes diplômé en hôtelière. Pouvez-vous me parler de vous? Donc, ուրեմն, vous aimeriez, donc կցանկանայիք, avoir, ունենալ, un poste d'emploi, այսինքն աշխատատեղ, à temps partiel, ֆրանսերենում գոյություն ունի temps plein, այսինքն լրիվ դրույքով, եւ temps partiel, կես դրույքով աշխատանք, այս դեպքում en temps partiel, կես դրույքով, à la réception, ընդունարանում։ Je vois, ես տեսնում եմ։ Vous êtes diplômé en hôtelière. Vous êtes diplômé, այսինքն դուք դիպլոմ ունեք en hôtelière հյուրանոցային ոլորտում։ Pouvez-vous me parler, դուք կարող եք խոսել de vous, ձեզնից։ Սա հասկանալի է, բացատրում եթե հարցեր լինեն մեկնաբանություններում գրեք։ Եվ Աննան սկսում է խոսել ինքն իրենից։ Mon nom est Anna Bilota. Իմ անունը Աննա Բիլոտ է։ Je suis âgée de 26 ans. Je suis âgée, այսինքն սա մի այլ ձև է տարիքը ներկայացնելու համար։ Կարող ենք ասել j'ai 26 ans եւ կարող ենք ասել je suis âgée de 26 ans, այսինքն ես 26 տարեկան եմ։ Après mon diplôme, j'ai travaillé pendant 4 ans comme assistante dans un petit hôtel à Prague. Սկսենք նախադասությունը après mon diplôme, իմ դիպլոմից հետո, j'ai travaillé, ես աշխատել եմ pendant 4 ans, 4 տարի, comme assistante, ինչպես որպես օգնական, dans un petit hôtel, մի փոքր հյուրանոցում à Prague, Պրագայում։ Mes responsabilités consistaient à accueillir les clients à la réception. Mes responsabilités, իմ պատասխանատվությունները, consistaient, բաղկացած էին, à accueillir, դիմավորել, les clients, հաճախորդներին, à la réception, ընդունարանում։ Parfois, երբեմն, j'ai travaillé, ես աշխատել եմ, dans le restaurant, ռեստորանում։ Այսպես, mon nom est Anna Bilota, je suis âgée de 26 ans. Après mon diplôme, j'ai travaillé pendant 4 ans comme assistante dans un petit hôtel à Prague. Mes responsabilités consistaient à accueillir les clients à la réception. Parfois, j'ai travaillé dans le restaurant. Եվ հաջորդ հարցը տնօրենի կողմից Je vois que vous avez l'expérience. Je vois que ես տեսնում եմ որ vous avez դուք ունեք l'expérience. Porte. Quelle est votre plus grande qualité? Quelle est որն է quel բառը որը նախորդ դասում ենք սովորել որն է ձեր plus grande ամենամեծ qualité որակը? Je pense être une excellente communicatrice et j'aime parler des langues étrangères. Je pense ես կարծում եմ être լինել une excellente գերազանց communicatrice հաղորդակցվող et j'aime parler եւ ես սիրում եմ խոսել des langues étrangères օտար լեզուներով. Je parle le français, l'anglais, je connais aussi un peu le russe et bien sûr le tchèque, c'est ma langue maternelle. Je parle le français, ես խոսում եմ ֆրանսերեն, l'anglais, անգլերեն, je connais, ես գիտեմ, aussi նաև un peu մի քիչ le russe, ռուսերեն, et bien sûr, եւ իհարկե, le tchèque, չեխերեն, c'est ma langue maternelle, դա իմ մայր լեզուն է. Je pense être une excellente communicatrice et j'aime parler des langues étrangères.
Je parle le français, l'anglais, je connais aussi un peu le russe et bien sûr le tchèque, c'est ma langue maternelle. Հաջորդը տնօրենի հարցը. Où avez-vous appris le français? Où, որտեղ avez-vous appris, որտեղ եք դուք սովորել le français, ֆրանսերեն? J'ai fait un stage, ես պրակտիկա եմ արել de 6 semaines, այսինքն ես 6 շաբաթանոց պրակտիկա եմ անցել à l'hôtel Le Terminus à Strasbourg. Terminus հյուրանոցում Ստրասբուրգում. Եվ տնօրենը, oh oui, je vois la référence de votre employeur. Այո, je vois, ես տեսնում եմ la référence հղումը de votre employeur, ձեր գործատուի. Quelles sont vos compétences en informatique? Quelles sont, որոնք են vos compétences, ձեր ունակությունները, compétences en informatique, ինֆորմատիկայում. Oui, je vois la référence de votre employeur. Quelles sont vos compétences en informatique? Dans mon poste précédent, im նախորդ աշխատավայրում, j'ai travaillé, ես աշխատել եմ, la plupart du temps, այսինքն հիմնականում, à l'aide d'un ordinateur, համակարգչի օգնությամբ. Dans mon poste précédent, j'ai travaillé la plupart du temps à l'aide d'un ordinateur. Եվ տնօրենի վերջին խոսքը, նախավերջին խոսքը, je tiens à vous présenter les tâches et les devoirs dans notre hôtel. Vos tâches et fonctions consisteront à accueillir nos clients, à gérer tous les documents et à distribuer les clés des chambres, d'accepter et d'annuler réservations au téléphone et en ligne, et si on vous le demande, de fournir aux clients des informations sur la ville et ses environs. Je tiens à vous présenter, այսինքն ես ձեզ ներկայացնում եմ, les tâches, առաջադրանքները և les devoirs և պարտականությունները մեր հյուրանոցում. Vos tâches, ձեր առաջադրանքները, et fonctions և գործառույթները consisteront, բաղկացած կլինեն, à accueillir, ընդունելու nos clients, մեր հաճախորդներին, à gérer tous les documents, կառավարել բոլոր փաստաթղթերը et à distribuer les clés des chambres և բաշխել սենյակների բանալիները, d'accepter, ընդունել et d'annuler և չեղարկել réservation ամրագրումները au téléphone, հեռախոսով et en ligne. Եվ en ligne նշանակում է online, այսինքն առցանց, et si on vous le demande, և եթե ձեզ խնդրում են de fournir, մատակարարել aux clients, հաճախորդներին, des informations, ինֆորմացիա sur la ville et ses environs, քաղաքի և դրա շրջակայքի մասին. Աննան պատասխանում է, parfait, հիանալի է. Եվ տնօրենը, avez-vous des questions? Դուք հարցեր ունեք? Anna, non, je n'ai pas de questions. Merci et bonne journée. Ոչ, ես հարցեր չունեմ, շնորհակալություն և բարի օր. Լավ օր. Հուսամ հասկանալի էր, այսքանն էր այսօրվա մեր երկխոսությունը, եթե հարցեր լինեն, կարող եք մեկնաբանություններում գրել ձեր բոլոր հարցերը, շատ շնորհակալ եմ հետևելու համար և մի մոռացեք բաժանորդագրվել իմ երկու ալիքներին և հետևել իմ բոլոր տեսանյութերին, մաղթում եմ ձեզ հաճելի օր.